Պրոստը մառազն արդեն այն աստիճանի ա հասել, որ չի լինում չարտահայտվել, էլի, ես շատ եմ լսել, որ ես նարկոման եմ, ինչ որ նախանձում եմ ինչ որ մեկին կամ ձեզ, ինչ որ բան կոմիկ եմ, в общем, ինչ որ տենց մելոչ աննպատակասլաց ինչ որ տենց արտահայտություններ են ֆռում, որ ուզում եմ վերջնական այդ ամեն ինչը ամփոփեմ, էլի, մի հատ սենց վերջակետ դնեմ։ Սկսենք նրանից, որ ես նախանձ եմ։ Ինձ մի հատ լոգիկայով բացատրեք, էլի, ձեր ինչին պետք է նախանձեմ ես։ Էդ ինչ ունեք, որ ես չունեմ, որ ձեզ պետք է նախանձեմ։ Կամ դուք ձեզնից ինչ եք ներկայացնում, որ ես չեմ կարող ինձնից ներկայացնեմ, որ ձեզ պետք է նախանձեմ։ Էդ մեկ։ Երկրորդը, ես նարկոման եմ։ Ես որ նարկոման ելնեի, իմ հետ շփվողները վաղուց պերեդոզից մեռած կլինեին։ Բացի դրանից, էն որ կոմիկ եմ։ Ես որ կոմիկ լինեի, այդ արտահայտվողները, ովքեր որ ինձ տենց են ներկայացնում, հաստատ ինձնից հղի կլինեին։ Տղեքը նամանավանդ։ Չնայած կարող ա հղի են, բայց ոչ ինձնից։ Ինձ ձեր աշինով մի չափեք, էլի։ Պրոստը էս թե քաղաքական, թե չգիտեմ ընդե էլ ինչ կա, ընդե մասնագիտական, թե եւ մնացած այլ ոլորտներում այդ դիշով կա քայլերը, դիշովի քայլերը, ձեզ ավելի ա դարձնում անպիտան, քան ինձ։ Նույնիսկ եթե ես նարկոման ելնեի, հաստատ էդ ձեզ ոչ մի վնաս չէր տա, բացի ինձնից։ Իսկ ես ձեր նման քյալ չեմ, էլի, որ ինձ վնասեմ։ Նույնիսկ եթե կոմիկ լինեի, այսօրվա դրությամբ Հայաստանում մեծամասնությունը կլինեին իմ պես կոմիկ։ Հենց որ մտածեք, էլի, ինչ եք խոսում, ում մասին եք խոսում։ Ես Աստված ձեր հետ։